Ինձ թվում է, ես երբ որ հասել եմ իմ գիտակից տարիքին, արդեն պատրաստվելուց եմ եղել պատերազմին, ցանկացած դեպքում, որովհետև ես կանխազգացել եմ պատերազմը միշտ, միջև բանակ գնալս, դա կփաստեն իմ բոլոր ընկերներն ու բարեկամները։ Մինչ դա, իմանալով, որ նախազգալով պատերազմի վտանգը, փորձել եմ ինքնակրթվել ու ինքնազարգանալ։ Դրանում իր մեծ ներդրումն են, ինձ մեծ դրեն ներդրումն են ունեցել և ընկերներս, և ծնողներս, ու ինչպես նաև այն մարդիկ, որոնք շրջապատել են ինձ գաղափարապես։ Ի սկզբանե եղել եմ ընթերցող, շատ մեծ ընթերցող եմ եղել փոքր տարիքից, ու դա ինձ օգնել է և պատերազմի դաշտում, և պատերազմից հետո, և պատերազմից առաջ։ Իմ ինքնազարգացման գլխավոր կետը, ընթերցանությունը, սովորելը և հայրենիքի հանդեպ կոնկրետ պատկերացումն ու ինքնաճանաչումն է եղել։ Զորակոչվել եմ բանակ 2020 թվականի օգոստոսի 7-ին, ծառայել եմ 6-րդ պաշտպանական շրջանում։ Պատերազմի ժամանակ եղել եմ նորից 6-րդ պաշտպանական շրջանում, Շուշիում, Թալիշում և այլուր։ Առհասարակ պատերազմից չեմ խոսում անկեղծ ասած, ինչի, որովհետև սա իմ համար ներքուստ մնացած ինչ-որ մութ հանգյուն է, որը գիտեմ ես, որի լույսերը կարողանում եմ մենակ ես վառել։ Ես գիտեմ մի փաստ, որ պատերազմի մասին խոսել նշանակում է չանել ոչինչ պատերազմից հետո։ Պետք չի խոսել պատերազմից, պետք է անել պատերազմ չտեսնելու համար կամ գոնե տեսնելու դեպքում հաղթելու համար։ Մենակ մի դրվակ, որ ես երբեք չեմ մոռանա, վիրավորումներիցս մեկն է եղել, հենց առաջինը, առաջին օրով, օգոստոսի 27-ի գիշերը։ Վիրավորվել եմ ստացել ողնաշարի 2 կոտրվածք, որից հետո 12 ժամ հետո ընդամենը նորից նյարկի ինչ-ինչ հանգամանքներում վերադարձել եմ մարտադաշտ։ Ես կարծում եմ, պետք էր ապրել անգամ պատերազմի ժամանակ, ոչ թե պատերազմից հետո։ Ես գիտեմ մի փաստ, որ այսօրվա դրությամբ, երբ մարդիկ կարդում են գրքեր, գրում են գրքեր, հանդիպում են մի կետի, որտեղ գրեթե բոլոր աշխարհի բոլոր մեծերի և փիլիսոփաների գաղափարախոսությամբ հայրենիքի համար անհրաժեշտ է մեռնել, հայրենիքի համար անհրաժեշտ է ապրել, որ ապրեցնես։ Մեռնելով էլ կարող ես ապրեցնել, բայց երբ որ դու կարողանում ես չմեռնել ու ապրել և ապրեցնել մնացածին, դա ավելի նախընտրելի փաստ։ Պատերազմից հետո իմ ապրելու տեսլականի մասին կուզենայի խոսել, որտեղ է թաքնված այդ գաղտնիքը, հա, որովհետև բավականին դժվար է նեղ ինչ-որ շատ վատ ժամանակաշրջանից հետո շարունակել ապրել նոր կյանքով։ Նժդերն ասում էր, ուզում ես իմանաս, գտնես և գուշակես մի երկրի ապագան, նայիր նրա երիտասարդությանը։ Պատրաստմից հետո առաջին քայլը, որ եղավ, ես նայացի մեր երիտասարդությանը, ես հասկացա, որ այս երկրին ապագա ունի։ Ինչի, որովհետև երիտասարդությունը, նոր եկող սերունդը, որը պետք է դառնա ամուր հայրենիք ունենալու հիմքն ու գլխավոր նախադրյալը, այսօր փորձում է ամեն ինչ անել ի օգուտ և ի նպաստ իր բոլոր նպատակների։ Այսօր երիտասարդության շնորհիվ է, որ ավակ սերունդը փորձում է տեսնել իր փրկության հույսը։ Եվ այո, այդ երիտասարդությունն է, որ դարեր շարունակ չի եղել նման բան, բայց հիմա լինելու է, ես դա տեսնում եմ։ Այդ երիտասարդությունն է, որ իր ավակ սերնդից պահանջատեր է լինելու և մեղադրող է լինելու իր ավակ սերնդին և հաղթող է լինելու իր ավակ սերնդին։ Պատրազմից հետո էլ առաջել, զվաղուց եմ ասկացել իմ առաքելությունը, առաքելությունս միակն է ծառայել Հայաստանի Հանրապետությանը, ցանկացած ձևով ծառայել Հայաստանի Հանրապետությանը մինչև կյանքիս վերջ։ Ու այս առաքելության շնորհիվ ինձ այդ առաքելության ճանապարհը բերեց առաջին հերթին Genesis։ Ինչ արեց Genesis-ը? Genesis-ը տվեց իմ առաքելությունն իրականացնելու բոլոր հիմքերը, տվեց ինձ բոլոր հնարավորությունները իրականացնելու իմ առաքելությունը։ Ես հիմա Genesis-ական եմ։ Genesis-ը ընտանիք է, որտեղ հավաքված են մարդիկ, որոնց միակ շարժիչ ուժը հայրենիքի գաղափարն է։ Genesis-ը կառույց է, որն աշխատում է ի օգուտ և ի նպաստ հայրենիքի շենացման։
Իսկ ես հայերենիկ ասելով հասկանում եմ ոչ միայն Հայաստանի Հանրապետությունը, այլ նաև Արցախը, որը ինձ համար եւս Հայաստան եղել է, կա ու լինելու է։ Ես Genesis-ի մասին իմացա պատերազմից հետո, երբ իմ ամենամոտ ընկերներից մեկը, Արամ Փոլադյան, բացեց առաջին ադրբեջանագիտության կենտրոն Հայաստանում, Genesis-ի հետ համատեղ։ Զորացրվեցի եւ առաջին քայլս, որ եղավ, եւ նպատակս, որ դրեցի իմ առաջ, հայտնվել Genesis-ում։ Ու առաջին քայլերը, որ արեցի Genesis-ում, դա այն էր, որ Արցախում կազմակերպվել է միջոցառմանը մշակութային մեծ փառատոնին, պետք էր Արցախում գտնվող, Արցախի տարբեր շրջաններում գտնվող, հա, երիտասարդությանը սովորեցնել, հետազոտացնել ազգային մշակույթին եւ ազգագրական բարերին։ Երկրորդ ամենակարևոր քայլը, որը ինձ տանելու իմ նպատակների հետևից, դա այն է, որ ես հիմա սովորում եմ Genesis Armenia-ի մեծ ջանքերով կազմակերպված դպրոցում։ Ինչ է դա իրենից ներկայացնում։ Ում ընտվել դպրոցը IT ոլորտի մասնագետներ է պատրաստում Հայաստանում, որոնք ծառայելու են ի նպաստ հայրենիքի։ Այստեղ հավաքված ենք միայն պատրաստի մասնակից տղաներով, եւ մեզ էստեղ բերել է, վստահաբար ասում եմ, մեզ էստեղ բերել է միմիայն գաղափարը։ Այսօր մենք ունենք բավականին կարճ ժամանակում բավականին մեծ արդյունքներ։ Ծրագիրը ավարտելուց հետո, երբ որ մենք արդեն կունենանք գիտելիքներ, կլինենք, հա, պահանջված մասնագետներ, մենք գիտենք մի շատ կարևոր բան, որ սա առաջին քայլերն էր ի նպաստ հայրենիքի համար արվող մեծ գործերի, որից հետո մեր ճանապարհները տանելու են մի ուղությամբ, իսկ այդ ուղությունը նորից էլի շեշտում լինելու հայրենիքի ուղին։ Այստեղ ամիսներ անց դուք վստահաբար կարող եմ ասել, կունենաք եւ տեղեկատվական ոլորտում եւ անվտանգության ոլորտում մասնագետներ, որոնք կապահովեն ոչ միայն անվտանգությունը, այլ նաեւ կվարեն տեղեկատվական պայքար։ Ես սա շեշտում եմ մեծ հպարտությամբ, եւ իրականում այո, սա մեծ հպարտություն է, որովհետեւ պատերազմ տեսած տղաները այսօր փորձում են ոչ միայն զենքով, այլ նաև տեղեկատվական պայքարի միջոցով հասնել արդյունքի եւ պաշտպանել սեփական երկիրը, իսկ 21-րդ դարում առանց տեղեկատվական պայքարի պատերազմ հաղթել անհնար է։ Այնպես որ մենք գնում ենք դեպի ամուր հայրենիք ունենալու գաղափարը, եւ նորից կմեջ բերեմ Նժդեհի խոսքերից, ասում է՝ «Մեռիր այնպես, որ անգամ մահացարը հայրենիքիդ»։ Այո, մենք մեռնում ենք, մեռնելու ենք այնպես, որ անգամ մահացարը հայրենիքին, բայց ուրիշ տեսանկյունից։ Նժդեհը չէր տանում զորքին կամ ժողովրդին մահանալու կամ սպանելու։ Նժդեհը տանում էր ապրելու ու ապրեցնելու։ Մենք ապրելու ենք ու ապրեցնելու ենք։